Հարգելի պատգամավորներ, քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված օտարերկրացիների մասին ՀՀ օրենքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը, երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող Արտադրության նախարարի տեղակալ Քրիստինե Գրիգորյան, խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի նախագահ, հարգելի պատգամավորներ, ըստ էության ձեր քննարկման է ներկայացվում երկրորդ ընթերցման համար օտարերկրացիների մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին նախագիծը, օրենքի նախագծի էությունը հանգում է հետևյալին. Մենք առաջարկում ենք լրացնել արտաքսման հասկացությունը օրենքում նախատեսված, և եթե այս պայդրությամբ գործող օրենքով արտաքսում մեր երկրից հնարավոր է այն օտարերկրացիներին, որոնք չունեն օրինական հիմք մեր երկրում գտնվելու, ապա նախագիծը առաջարկում է լրացնել այս հիմքը, նախատեսելով հնարավոր դեպքեր, երբ օտարերկրացին քրեական հանցագործություն կատարելու համար կդատապարտվի ազատազրկման, և այս դեպքում կունենանք հիմք։ Ինչ սա արտաքսման որոշումը իրականացվելու է պատիժը կրելուց հետո, սա ընդհանուր կանոնն է, և եթե կլինի պատիժը կրելու ընթացքում օտարերկրացին կտեղափոխվի իր ծագման կամ քաղաքացիության երկիր, այդպիսով արտաքսման որոշումը կհամարվի կատարված։ Նախատեսել ենք նաև այն դեպքերը, երբ օտարերկրացին, ով որ արտաքսվել է մեր երկրից, կարող է վերադառնալ Հայաստանի Հանրապետություն, և դա գործելու է հետևյալ կերպ. ոչ մեծ կամ միջին ծանրության հանցագործություն կատարած լինելու դեպքում նման իրավունք, Հայաստան վերադառնալու իրավունք վրա կհասնի 3 տարի անց, միջին ծանրության հանցագործություն, ծանր հանցագործությունների դեպքում 5 տարի, և առանձնապես ծանր հանցագործություն կատարելու դեպքում 8 տարի անց։ Սա է նախագծի հիմնական էությունը, ասեմ, որ նախագծի վերաբերյալ առաջարկություններ չեն ստացվել, առաջին ընթերցման փուլում որոշակի լրացում են կատարել պարոն Սիմոնյանի առաջարկությամբ, սա է։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ճիշտ ասած ես հարց, երբ որ քննարկում ենք, ուղել էի պատասխանողներին, ձեկուցողներին, բայց պատասխան չի ստացվել, ես կարծում եմ, թե հաշվի կառնվի նաև օրենքի նախագծում փոփոխություն կատարելու իմաստով, այսինքն ես հարցից բովանդակությունը հետևյալն էր. Ըստ օրենքի տրամաբանության, եթե օրինակ օտարերկրացին Հայաստանի Հանրապետությունում գողության համար դատապարտվել է, պետք է պատիժը կրի Հայաստանում, որից հետո արտաքսվի կամ չարտաքսվի։ Հիմա, բայց ինչի համար մենք պետք է, այլևս մեզ վնաս տված օտարերկրացուն, մի 5 տարի էլ պահենք, կերակրենք հարկատուների հաշվին, նոր արտաքսենք, երբ որ կարելի է շատ երկրներ, նույնիսկ մինչև դատարան հասնելը, բանակցում են դատախազը փաստաբանի հետ, որ արտաքսենք երկրից, թող իր երկրում էլ դատվի և իր երկրում էլ պատիժը կրի։ Բայց մեր դեպքում գոնե մենք հնարավորություն ստեղծենք այդ դատարանի վճիռքը, որ պետք է պատիժը կրի, այդ դատապարտությունը ուղարկել իր երկիր, թող իր երկրում պատիժը կրի։ Ինչի պիտի մեր հարկատուն, առանց այն մեզ վնաս տված քաղաքացու, լրացիչ բեռը վերցնի իր ուսերին։ Սա կուզենայի հասկանալ, շնորհակալություն։